ես շատ թեփարտ եմ, որ իմ ամուսինը գնացել է քրվել, բայց թող ինձ ասեն ուրա ինքը։ Ես այդ եմ ուզում, դաժե պատրաստ եմ գոնե դին տան ինձ։ Ես արդեն դրան եմ պատրաստ։ Լուր չունեմ։ Հոկտեմբերի 12-ից։ Իր անգերներն եկել են, ինքը չկա։ Իրա հետ խոսացել եմ վերջնական հոկտեմբերի 12-ին, ասես կտեղափոխեն, որ ասեցի, ասես չեմ կարա ասեմ։ Ու հիմա իրանից լուր չկա, իրա հետ ընկերներն եկել են, ասում են իրան տեսել են, ռմբակոծության տակ է եղել, զենք են ուզել, զենքը վերջացել է, զենք չեն տվել, ինչի համար, բայց մարդիկ ինչով են կռվելու։ Ճիշտ ասած չգիտեմ, տարբեր տեղեր եղել, Ջաբրայիլ եղել, չգիտեմ, որ Ֆիզուլի եղել, վերջ անգամ իրան տեսել են Կարմիր խաչի մոտ։ Էլ եմ ասում, շատ ուրախ եմ, որ գնացել է, շատ, շատ հպարտ եմ։ Այո, կամավոր է գնացել, ու ինքն էլ հիվանդ։ Ամուսինս 74-ից։ Հիմա սպասում ենք մենք իրա գալուն, թեկուզ ասում եմ, պատրաստ եմ, թող ինձ դին հանձնեն, որ ես իմանամ միտեղ ունեմ գնալու, լացելու, հանգստանալու։ Իսկ հիմա ոչքում ունենք, որ դաթար նա դուրա բացում իմ երեխի ման պապան եկա։ Հետո գնում ես ընդեղ, գնանդեղ, ընդեղ, ընդեղ, ինչքան կարելի ա խապելով մանգան, չի կարելի, նստած աթոռի կռիվ են անում, դրանով չի հարցելություն, էլի ձեր աթոռի կռիվը արեք, ման չունենք ասել, բայց մեր զինվորներին մեզ վերադարձրեք, թեկուզ գերիբասների։ Իմ արշակում կլուսի, ինն եմ։ Արշակում կարապետ։ Ինչ գնով ուզում ա լինի, թող բերեն։ Կարմիր խաչ գնում ես, ասում ա բան ունես, ապացույցում ես, ապացույցում տեղը կգնանք, էդ էլ ենք տվել, մենք մեր ուժերով ենք կգնում ստեղից, ընդեղից տվյալներ հայտարարում։ Գնում ես ունեցի, ասում ա ուզում ես ձեր հետ աշխատեմ, այսինքն ուզելը որնա, ես պետք ա խնդրեմ, որ դու հետ աշխատես զինվորին հետ ստասենք, հոտեց չի։ Մենք ձգողներով պահանջում ենք, որ մեր հանդեպ ցուցաբերեն հարգալից վերաբերմունք։ Մենք իրանք պարտավոր են հարգել այս ժողովրդին, եթե վարչապետը սիրում ա դիմիշ հպարտ քաղաքացի խոսքերով, ուրեմն թող ինքը այդ հպարտ քաղաքացու առջև որոշակի պարզաբանումներ անի։ Ամենաառաջին ու կարևոր հարցը, մենք պահանջում ենք, չենք խնդրում, պահանջում ենք, որ զինվորները մինչև նոյեմբերի 30-ը, շեշտում եմ, նոյեմբերի 30-ը դուրս գան Արցախի հանրապետությունից։ Հետո արդեն ինչ կլինի, դա արդեն ժամանակը ցույց կտա։ Մենք հիմա պահանջում ենք, որ երեխաները մինչև նոյեմբերի 30-ը դուրս գան Արցախի հանրապետությունից։ Եվ մենք, քանի որ այս տարի, այս օրերի ընթացքում հականատես եղանք նրան, որ վարկյանների, լոպեների ընթացքում մեզ գյուղերը դատարկվեցին, որովհետև դա նախապես ադրբեջանական սահմաններ, որի մասին մենք նախապես տեղյակ չենք եղել, մենք հիմա անհանգստանալի ունենք, որ ամսի 30-ից հետո, երբ որ Լաչինի ճանապարհը կլինի շատ վտանգավոր, մեր երեխաները կմնան գերի Արցախում։ Իսկ մենք այսօր տեսնում ենք, որ կառավարությունը ի վիճակի չի գերիների համար պայքարելու, գերիներին Հայաստան բերելու, դրա համար մենք այսօր խնդրում և աղաչում ենք հայությանը, ոչ թե կառավարությանը, այլ ժողովրդին։ Ժողովուրդ, այդ 45 օր, որ հպարտ զինվոր էիք ասում, քաջ զինվոր, զինվոր ցավը տանեմ, եկեք կանգնեք, այդ երեխեք հոգեր ողջ են մնացել, գոնե թեև ու թիկունք լինենք, այդ երեխեքը գան հասնեն տուն։ Մենք այսօր իմ տղան շախմատիստ է, իր ամբողջ կյանքը նվիրել է սպորտին, բայց հայրեն ինքը պաշտպանելուց ինքը չի խուսափել և իր պարտքն է կատարել։ Ես խնդրում եմ շախմատի ֆեդերացիային աջակցել այս հարցում, դուք Արցախում ունեք շատ շախմատիստներ, ես չեմ ուզում անվանել ոչ մեկի անունը, ուղղակի թեև ու թիկունք եղեք ձեր զինվորներին, ձեր շախմատիստներին, ովքեր այսօր հայրենիքի առաջ իրանց պարտքն են կատարում, ի վերջո ինչ-որ մեկը պիտի ինչ-որ մի բանի համար պատասխանատու լինի, գերիների համար չենք կարող, մահացածների համար չենք կարող, բայց գոնե ողջերի համար պետությունը կարա պատասխան տա, թե չէ։ Ես ուղղակի պահանջում եմ, որ մեր խնդրանքը հենց այս պահին ես թող բերեմ, բոլորը ես խոնարհվում եմ բոլոր զոհվածներին, բայց այս պահին իմ ակցիան այլ է։ Եվ եթե այսօր կառավարությունը պաշտոնապես չասեց երեխաները, զինվորները երբ է լինելու Հայաստանում, այստեղ լինելու է հա ցա դուր, բոլորով միասին պատասխան։
պատրաստենք այդ հացանդուրին ակցիայի մասնակցելու։ Ո՞նց չի քննարկվում, նա արքնեա։ Դանիելյան։ Դու ունեք ծավալը։ Ծայս հետ խոսում եմ, իրականում ասեմ պայմանները անչափ վատն են, բայց այդ ամեն ինչը մենք հիմա դնում ենք երկրորդական պլանի, որովհետև երեխաներս ունեն արդեն ստամոքսի խնդիր, ստամոքսի ցավում է։ 45 օր պատերազմի տարիների դուք են սնել օրերի։ Պլյուս դրա մակարոն են խաշում երեխեքը գորուտ են։ Ո՞վ է պես է տենց առհամարական վերաբերում սիվորի հանդեր։ Ունեն առողջական խնդիրներ, ունեն հիգիենայի խնդիրներ, բայց էլի եմ ասում, մենք էլ բոլորը որպես ծնող պատրաստ ենք մեր երեխանի համար անելու։ Մենք պետությունից ոչ մի բան չենք ուզում, ոչ ուզում ենք մեր երեխեքին հաց տա, ջուր տա, բժշկի տանի, ամեն ինչ մենք պատրաստ ենք անելու, բայց գոնե երեխեքին հանի, անվտանգությունը պարտավոր է ինքը հոգա երեխաներին։ Իմ տղան մի տարի 3 ամիս է արդեն, որ ծառայում է։ Որտեղ է? Մարտակերտ։ Կապ կարողանում եմ խոսել, երբ որ հասանելի է լինում, երբ որ հասանելի չի չեմ խոսում, իմ հասկանալը։ Իմ պահանջը կառավարություն, ինչ է, բոլոր Արցախում գտնվող զինվորների, ծնողների պահանջն է, որ երեխաները մինչև նոյեմբերի 30-ը դուրս հանվեն Արցախից, որտեղ մենք ունենք մտավախություն, որ երեխաները Լաչինի վտանգավոր ճանապարհի արդյունքում կարող են դառնալ ռազմագերի, որի ցանկությունը մենք չունենք։ Մենք ուզում ենք այդ երեխեքը, որ ողջ են մնացել, իրանք բան հասնեն իրանց տունը։ Մնացած արդեն հիվանդ են, ստամոքսի, ինչ է դա արդեն մենք կարգավոր ենք։ Թող չենք ասում պարացուն, կարեծառայությունը կարող են ըստեղով շարունակեն, ոչ մեկ չի ասում։ Կամ եթե արդեն կառավարությունը մեզ կհրամցնի այնպիսի իրավիճակ, որ մենք կզգանք, որ անհանգստանալու ոչինչ չկա, գուցե նաև Արցախում ծառայեն, ես դա չեմ քննարկում այս պահին, բայց երբ որ մենք վստահ կնենք, որ երեխաները վտանգավոր չի այնտեղ մնալը, եթե այսօր գերի են ընկնում մարդիկ, եթե այսօր ծնողը գնում երեխուն տեսնելու ճանապարհը վտանգված, այն ինչի մասին է խոսքը։ Այսօր ծնողները, որ եթե դուք ուղղակի լսեք ծնողները ինչեր են պատմում, խող կողքի, վտանգված, այդպես չի կարելի, չէ՞, ինչ որ մեկը պիտի, չեն կարող ամբողջ կյանքներս ասենք ռուս խաղապահը կպահի։ Դուք ասացիք իշտ հացադուրի… Հացադուր, եթե կառավարությունը այսօր հստակ պատասխան չտվեց, կոնկրետ օրով, որ օրն են զինվորները դուրս գալու այնտեղից, կլինի հացադուր, միանշանակ, դա արդեն չի քննարկվում։ Ոչ մի հոգով, ովքեր որ ցանկանան, կասեմ ցանկացողներ շատ կլինեն։